Իշխանական ճամբարում ընթացող բարեփոխումներն արդյոք փոխեն մեր քաղաքացիների կյանքը։ Ինչ են նրանք հասկանում բարեփոխում ասելով։ Այս հարցերի պատասխանները փորձեցինք ստանալ հենց քաղաքացիներից։ Շենքը, որ կառուցում են, հիմքից են կառուցում։ Բարեփոխումներն էլ պետք է հիմքից սկսեն, բայց ոչ միանգամից, կամած-կամած։ Ավելի շուտ ռադիկալ քայլերով։ Մարդ ինքը նախ որ պաշտոնում է լինի, որ աթոռին են նստած լինի, առաջին հերթին բարեփոխում պետք է սկսի իրենից։ Մեր քաղաքացիներից ոմանք հստակ առաջարկներ ունեն երկրի սոցիալական եւ բարոյական մտնորդը փոխելու համար։ Եթե աշխատատեղեր լինի երիտասարդության համար, դա ամենամեծ բարեփոխումներն են։ Պետք է արդյունաբերություն լինի, մարդիկ աշխատեն, որ կարողանան ապրել։ Այս թանկացումները, ջերուցման, բացի շատ-շատ կան։ Մի քիչ թույլ կավելացնեմ։ Իսկ ոմանք էլ հոգնել են բոլորի խոստումներից և իրենց ապագան այլևս Հայաստանում չեն պատկերացնում։ Ստերից մենակ փախտել է կփրկի։ Բարեփոխումները եթե լինեն, կլինեն իրենց համար, միշտ ոնց որ կա։ Բացի վատից լաբան չեմ տեսնում։ Որտեղ այդպեսի նախագահ ունենք։ Սուսաննա Պողոսյան, Հովսեփ Հովսեփյան, FM։